Պարոն Շարմազանով, կխնդրեմ անդրադառնաք նաև հաց բերող անհստացած Արթուր Սարգսյանի դեպքին, ըստեյության նրա մահվան մեջ մեղադրում են իշխանություններին, ընդգծելով, որ հենց իշխանությունները սպանեցին Արթուր Սարգսյանին, նրա մահը իշխանության խղճին է թե ոչ։ Ինչ Արթուր Սարգսյանի մահը իշխանության խղճին է թե ոչ։ Ցույց տվեք այդ հարցին ինչ պատասխան է։ Ես ունեմ այդ հարցի շուրջ իմ կարծիքը, եթե ես չունեմ, ինչ անշակում իշխանության խղճին է։ Մեղավորություն ունի իշխանությունը նրա մահվան մեջ։ Մեղավորությունը պատասխանատուն տարբեր բաներ է։ Մեղավորություն ունի թե չունի կպարզի հետաքննությունը։ Իսկ պատասխանատվություն բոլոր երևույթների վերաբերյալ բացասական և դրական ցանկացած երկրում իշխանությունը կրում է պատասխանատվություն։ Դուք Արթուր Սարգսյանի քայլը, երբ նա հաց էր հասցնում Սասնա ծռերին, արդարացված համարում եք թե ոչ։ Ես դատավոր չեմ, որ արդարացված համարեմ թե չէ, Հուլիսյան դեպքերի հետ կապված եմ իմ կարծիքը ասել եմ։ Սասնա ծռերի գործողությունը ես համարել եմ ահաբեկչական գործողություն։ Նկատի ունեմ, հումանիստական քայլ դիտարկում եք նրա արածը, թե դիտարկում եք որպես աջակցություն այդ ձեր նշած ահաբեկչական ցանկացած քրիստոնյան մարդ։ Ցանկացած քրիստոնյան մարդ, ցանկացած հումանիստական գործողությունը վերաբերում է դրական։ Իսկ կոնկրետ Արթուր Սարգսյանի գործողությունները չեմ մեկնաբանում, որովհետև կարծում եմ այս փուլում իմ կարծիքի կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Ուլիսյան դեպքերին, Ուլիսյան դեպքերի վերաբերյալ ես տվել եմ իմ հստակ գնահատականը և կրկնակի անթույլատրելի եմ համարում սեփական երկրում գրավելով ՊՊՑ գունդը զենքով հարցեր լուծել։ Ինձ համար ՊՊՑ գնդի գրավումը և ՊՊՑ գնդի վրա հարձակումը հավասարազոր է մեր պետական սահմանի վրա հարձակման։ Պարոն Շարմազանով, Օրոդաշինքը Սերյան Օհանյանի գլխավորությամբ առաջարկ է արել քաղաքական բոլոր ուժերին ընդդիմադիր ազգային ժողովում ընտրվելուց հետո պայմանավորվել, որ որևէ կոալիցիա չեն կազմի իշխող հանրապետականի հետ։ Հնարավոր համարում եք դուք այնպիսի մի սցենար, որ ի վերջո հանրապետականը փոքրամասնություն դառնա ընտրություններից հետո։ Բոլոր այն ուժերը, ովքեր որ բացառում են հանրապետականի հետ համագործակցություն, եթե նման կարծիք կունենան, բնականաբար մենք զորով աղջիկ ուզելու չենք գնում։ Հանրապետականը այնպես չէ, որ բոլոր քաղաքական ուժերի հետ պետք է հաջողության դեպքում կազմի կոալիցիա։ Այս փուլում մենք ունենք հայաբողական դաշնակցության հետ կոալիցիոն ուշագիր։ Հուսով ենք, որ հանրապետականը և դաշնակցությունը հաջող քաղաքարշավի ընթացքում տեղ կունենան պարլամենտում, և եթե հանրությունը վստահի և մենք ունենանք մեծամասնություն, մենք կշահունակենք այս համագործակցությունը։ Կլինեն այլ ուժեր, թե չէ, քանի որ կա անդրական ուժ ներկով սահմանափակում, մինչև 3 կոալիցիոն ուժ պետք է լինի, 3-րդ ուժի համար բնականաբար այն ուժի հետ կկազմենք կամ չեն կազմի, որոնց հետ գաղափարական և ծրագրային դրույթները կլինեն ընդհանուր։ Այս փուլում ես կարծում եմ դեռևս ժամանակավոր է խոսել հետետրական զարգացումների մասին, և այս իմաստով ձեր նշած քաղաքական ուժը, որը որ հանդես է եկել հայտարարությամբ, շտապողականությունը ցուցաբերում, միգուցե սա նաև կապված է նրանց ոչ փորձառու լինելու հանգամանքով։ Իսկ ընդդիմությունները ստո մի հատ տեսնենք, քանի ուժ է մտել խորհրդարան, և մինչև 3-ը չի նշանակում, որ պարտադիր պետք է լինի 3, կարա լինի 1, կարա լինի 2, կարա լինի 3, մինչև 3 պետք է լինի կոալիցիան, մի հատ ապրիլի 2-ին ամեն ինչ պետք է անենք իր հերթով, հիմա դրա ժամանակը չէ։ Հնարավոր համարում եք, որ զարգացումների բերումով հանրապետականը փոքրամասնություն լինի։ Չեմ մտածել այդ ուղղությամբ, որոշվում ժողովուրդն է։ Պարոն Շարմազանը, Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ պետք է այնպիսի ընտրություններ անցկացնել, որ այն որևէ մեկի մոտ կասկած չհարուցի, այսինքն որևէ գործընթացով չպետք է ստվերվեն այդ ընտրությունները։ Մինչդեռ Ջրարատում տեղի ունեցան արյունալի իրադարձություններ, վիրավորներ, և մասնակիցներից մեկն էլ իշխող հանրապետականի անդամ գյուղապետներ, նաև Հայաստանի փոխոստիկանապետներ ներգրաված կարծես նրա եղբայրը Լեռնիկ Երանոսյանը, Լևոն Երանոսյանի հետ միասին։ Ինչ եք կարծում, արդյոք կարող ենք ասել, որ Սերժ Սարգսյանի հորդորը տեղ չի հասնում, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ անգամ դեսպանները արձագանքեցին այս միջոցով։ Չենք կարող ասել, որովհետև պարոն նախագահի հորդորը տեղ չի հասնի, եթե իրավապահ մարմինները անգործունություն ցուցաբերեին, քրեական գործ է հարուցվել, գլխավոր հետախուզությունը տեղեկացրել է, և իրավապահ մարմինները օրենքի ոչխստությամբ, օրենքի տարին համապատասխան կքննեն, հետաքննությունը կկատարեն և բոլոր մեղավորները կպատժվեն։ Իրավապահ մարմինների գործողությունները դնենք մի կողմ, նկատի ունեմ ձեր կուսակիցների ըստ էության մասնակցությամբ այս ամենը տեղի ունեցել։ Ես կարծում եմ, մի բան, 1200 թեկնածուներից ավելի թեկնածուներ կան, և այդ 1200-ն ունեն իրենց աջակիցները, իրենց սատարողները, և չեմ կարծում, որ յուրաքանչյուր կենցաղային վեճ
ոչ քաղաքական, այլ կենցաղային վեճ, պետք է քաղաքականն ասնեմ։ Օրերի առաջ Ալավերդում մեր աջակիցների վրա էլ ա եղել հարձակում, բայց դա եղել ա կենցաղային վեճ, բայց ես չեմ կարող կանգնում և ազատության լրագրողին ասեմ, որ հանրապետականների վրա քաղաքական դրդապատճաններով հարձակվել են։ Իշխող հանրապետականը նախընտրական քարոզարշավի շրջանակներում այսօր Լոռու մարզում էր։ Վարչապետ Կարեն Կարապետյանը հարցուպատասխանի ձևաչափով հանդիպումներ ունեցավ Ալավերդի, Տաշիր, Ստեփանավան քաղաքներում։ Վարչապետին ուղված հարցերը հիմնականում ֆինանսական աջակցության և սոցիալական օգնությանն էին վերաբերում։ Ալավերդի և Տաշիր քաղաքներում, օրինակ, վարչապետին խնդրեցին օժանդակել մշակույթի տները վերանորոգելու հարցում։ Մարդկանց մի մասն էլ անձնական խնդրանքով էր դիմում վարչապետին։ Ստեփանավանում, չնայած հանդիպումը լեբլեցուն դահլիճում էր ընթանում, վարչապետին ուղված ընդամենը մեկ հարց հնչեց։ 88-ի երկրաշարժի Ստուժացկինը, ով շուրջ 30 տարի է ապրում է ժամանակավոր փայտաշեն տնակում, հետաքրքրվեց Կարապետյանից, թե երբ վերջապես բնակարան կստանան։ Անցել է շուրջ 30 տարի և մենք այդպես էլ այլ բնակարան չստացանք։ Աշտաբեր թաղամասի շենքերը գտնվում են ծայրահեղ, անմխիթար վիճակում, որտեղ ապրելը դարձել է գրեթե անհնար։ Բազմիցս բարձրացրել ենք այս հարցը, սակայն դեռ որևէ լուծում չի գտնվել։ Պարոն վարչապետ, մենք մեծ հույսեր ենք կապում ձեզ հետ, մենք հավատում ենք ձեզ և խնդրում ենք ձեր աջակցությունը այս խնդրի լուծման մեջ։ Կարեն Կարապետյանը հստակ չասաց, թե խնդիրը երբ կլուծվի, փոխարենը հանգամանալից ներկայացրեց համակարգված կառավարման մոդելն ու հավելեց, հարցը պետք է ներառել քաղաքի հնգամյա զարգացման ծրագրի մեջ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մաքսիմալ արագ լուծենք, բայց չենք փորձելու, եթե մենք ի վիճակի չենք այսօր վաղը լուծել, ձեզ հաճույքով ասենք, գիտես ինչ, հա, վաղը լուծելու ենք, ու հետո գանք բացատրենք, ինչի չենք լուծել։ Ինձ թվում է ձեզ էլ չի հետ կարելի գա, չէ՞։ Այդ իսկ պատճառով ձեզանից խնդրում եմ, որ դուք ձեր ավականու միջոցով կայքերում կա, չէ՞, հինգերում տարվա ծրագիրը, մաքսիմալ ծրագիրը ուշադիր նայեք, մեզ պետք է, որ ծրագիրը լոզունգային չլինի, այ հստակ ձևակերպված է։ Այսօր որտեղից ենք սկսում, վաղ ուր ենք գնում, այն մյուսով ենք գնում, այն մյուսով ուր ենք գնում, ու այդ հորիզոնը ձևակերպված է, որ 5 տարի հետո մենք Ստեփանավանում ունենալու ենք հետևյալ ցուցանիշները, լուծված այս խնդիրները, չլուծված դեռ այս խնդիրները։ Իշխող հանրապետական կուսակցության քարոզարշավն իրականացնող Կարապետյանը վստահեցնում է, ուսումնասիրել, վերլուծել են իրենց և ուժեղ, և թույլ կողմերը։ Ամփոփ ներկայացնելով իրենց անելիքները, վարչապետը թվարկեց կարճ ժամանակամիջոցում ձեռք բերված հաջողությունները, որոնք ըստ նրա շարունակական են լինելու։ Եվ այս պահին ձեզ հայտարարում են, որ ինչ որ վերցնենք մեր վրա արել ենք։ Ինչա դա կարամ ասեմ, ինչքանա մուտքեր աճ է, ինչքանա տնտեսություն աճ է, ինչքանա առևտրային ակտիվություն աճ է, հարկային դաշտում կոռուպցիոն համակարգված ռիսկեր ինչքան են նվազվել, գերիշխող դաշտում մատակարարների թիվը ինչքանով է աճ է, ոնց ենք զսպել նոր տարում, որ մեծ գների աճ չլինի, գազի կիլովատի գին ենք իջացրել, կարմիր գծերի տեսախցիկները տեղափոխել ենք համայնք։ Անդրադառնալով Լոռիում իրականացվելիք ծրագրերին, Կարապետյանը նշեց, որ նախատեսում են մարզում 45 ծրագիր իրականացնել և 2500 աշխատատեղ բացել։ Միջև այսօր ինչ որ ասել ենք, արել ենք, հստակ ծրագրեր ասում ենք, օդի մեջ չենք ասում, որպեսզի դուք ասեք, և հասկանալի լեզվով ենք գրել, թե որ պետք է գնանք։ Ու մենք ամսի 3-ին, 4-ին ձեր բոլոր խնդիրների լուծումը խոսք չենք տալու, բայց մենք ձեզ խոսք ենք տալու, որ ռեգուլյար ժամանակ անց դուք տեսնելեք, որ մենք ճիշտ ուղությամբ ենք։ Ինչպես մյուս մարզերում, այնպես էլ Լոռիում, վարչապետը հորդորեց շատ աշխատել, ինչի դեպքում դրական փոփոխություններն ավելի նկատելի կդառնան։ Մեր Ալեքսանդրան եղել է, ես էլ իրա։ Մալաթիա Սեբաստիան Սամվել Ալեքսանյանի տարածքն է, ասաց ընտրողներից մեկը քարոզարշավի դուրս եկած Անահիտ Բախշյանին։ Ազատ դեմոկրատների ցուցակով այդ նույն վարչական շրջանում падգամավորի թեկնածու առաջը դրված Բախշյանը պատասխանեց Սամվել Ալեքսանյանից բացի, նաև ես եմ առաջը դրված այստեղ, հիշեք։ Հիմա չես պատկերացնում։ Հա, ես էլ ուրիշ կուսակցում եմ դոկումենտով։ Հա, հա, ես վարկավաճ, հա, էլի վարկավաճ։ Դե վարկավաճ։ Բայց անհանգստանում Արիքսանյանի համար։ Որտե՞ղ մեր շրջանն ենք։ Էդ իր ասիփականը։ Չէ, ես մի հոգով ընդ ներեմ։ Չեմ կարա։ Հա, դու ասում շատերն են իմ դուրը գալիս։ Դուք արդեն որոշել եք ու՞մ եք ընտրել։ Այո։ Ընդիմադիր թևից է, թե ինչ անում։ Մեր Ալեքսանդրան եղել է, ես էլ իրան տրում եմ։
Որտե՞վ լավ անայում։ Ինչո՞վ լավ նայում։ Ամեն ինչով։ Օրինակ, օգնության բանով ժողովրդի։ Իդեպ տարիներ առաջ հենց այս վարչական շրջանում էին Քարոզարշավի դուրս եկած Նիկոլ Փաշինյանին, ընտրողներն ասել, որ Սամվել Ալեքսանյանն իրենց համար Հիսուսից հետո երկրորդ մարդն է ու խափանել նրա Քարոզարշավը։ Հիսուսից երկրորդ այս ամբողջ թաղամասը պատգամավոր պրիզնատա գալիս երկրորդ մարդն է Հիսուսից հետո Սամվել Ալեքսանյանը։ Նիկոլ, Նիկոլ, ասելի ասեցի։ Մարիկ ջան, Նիկոլ, Նիկոլ, դուրս է ուզում հանել։ Նիկոլ, ամբողջ դուրս գա։ Նիկոլ, չես հասկանում, որ դուրս է ուզում Ազատ դեմոկրատների ցուցակի առաջին կին թեկնածուն Մալաթիա Սեբաստիա համայնքում Քարոզարշավի էր դուրս եկել կուսակցության 9 երիտասարդ թեկնածուների հետ։ Իմանաք, մեր 25 տարվա մեջ արդեն կան քաղաքական գործիչներ, որոնց վաղուց արդեն կարելի է թոշակի ուղարկել։ Նոր մարդիկ են պետք։ Հիմնականում իհարկե սոցիալական խնդիրներն են իրենց հուզում, աշխատավարձերի բարձրացում։ Ես օրինակ, որ իմ բուկլետը տալիս եմ, քանի որ ես այդքան ճանաչված չեմ, բայց ամեն ինչին մասնակցել եմ 2009 թվականից բոլոր հասարակական քաղաքական այդ գործընթացներին։ Ուղղակի, չգիտեմ, ես ինձ արժեք չեմ տվել, որ մարդիկ ասեմ, նայեք, նայեք ես եմ, բայց մասնակցել եմ, ես մոտենում եմ մարդկանց, ցույց եմ տալի, պատմում եմ իմ մասին։ Պարբերաբար փոխելով տնտեսական դաշտի խաղողի կանոնները փորձելու ենք հավասար մրցակցային դաշտ ստեղծել։ Անահիտ Բախշյանին Մալաթիա Սեբաստիայում հիմնականում ժառանգություն կուսակցությունից էին հիշում։ Նրան այսօր ուղեկցում էր նաև կրկին նախկին ժառանգական, այժմ արդեն ազատ դեմոկրատների ցուցակով առաջադրված падգամավորի թեկնածու Ստեփան Սաֆարյանը։ Ոմանք վերցնում էին կուսակցության նախընտրական թերթիկները, ոմանք առհասարակ հրաժարվում վերցնելու լսել նրանց, բայց որպես կանոն մեկ բան էին ասում. ոչ մեկին չեն հավատում, թեպետ խնդրում էին, որ Բախշյանը դա իրեն չվերագրի։ Բոլորը իրանցա։ Մի քանի գեղացում ալատենամ որտեղ նկարում են։ Թող նկարեն, ես չեմ վախում։ Այս ինչպես ես դու ջղայնացած ներկայացնում քո իրավիճակը։ Դա այնտեղ ազգային ժողովի ամբիոնից ասեմ։ Դու ինձ վրա ես գոռում։ Ես չեմ գոռում։ Ես հները նույնն են։ Իրանց աթորը կառնեն կնստեն, թո ժողովուրդը տարապեն կանանչին ծախա տանջվի։ Պարտքի տակ Վարկի տակ տրակյու պայտ։ Մերսի էլի Բախշյանը, ամերն եմ ստրտին, մեզ լավ նայիր։ Դե մենք մեր բնականոն աշխատանքով աշխատում ենք, դուք եկեք ձեր սենց ոնց որ արդեն անիմաստատվում էլի, քանի տարի է նույն երկը երկվում, նույն հանրապետական կուսակցությունը իշխանության ղեկին է, որևէ մեկին ասել եք դեմ-առ-դեմ, ասենք օրինակ Սամվել Ալեքսանյան կամ չգիտեմ Պողոս Պողոսյանը մեկին անիմաստ է, արդեն անիմաստ է, դες ինչ ես ասել, մենք ենք դեմը տնում, ասում ես։ Մալաթիայի շուկայի աշխատակիցների հետ հանդիպումից հետո падգամավորի թեկնածու Անահիտ Բախշյանը հուսահատ վիճակում էր, նեղծրտեց, հաղթելու է փողը, ինչն ինքը չունի։ Ասաց, այս վարչական շրջանում ինքը մրցում է նաև Սամվել Ալեքսանյանի հետ։ Ինքը 5 տարի չէ, 10 տարի արդեն ազգային ժողովում միայն կոճակ է սեղմել։ Ես ազգային ժողովում շատ լուրջ գործունեություն եմ ծավալել, հա։ Հիմա ուզում են ընտրել, որ գնա էլի կոճակ սեղմի, ուղիղ ասում են, բա փող տալու ես, ասեմ չէ, մեկը նոր ասում է դեղերի փող կտաս ինձ, ասեմ չէ, այսինքն ինչ պիտի անենք, որ մարդկանց պատկերացումների մեջ մտնի, սրսկվի, որ ազգային ժողովի падգամավորը ոչ լավաշ բաժանող է, ոչ ասֆալտ անող է, ոչ իրենց դեղի փող տվողն է։ Այդ իրենց հուսահատությունը ինձ է անցնում։ Եվ ես էլ եմ հուսահատում։ Սկսում եմ ես կասկածել ինձ վրա, սկսում եմ իմ ուժերի վրա կասկածել, ասում եմ, լավ, բա ես ո՞նց անեմ, ո՞նց անեմ, ես ուզում եմ գնամ աշխատեմ ձեզ համար, իրենք ինձ չեն հավատում։ Իհարկե հատուկ այս վիճակին են հասցրել, որ փողով հետո ձայները առնեն, սա ակնհայտ է, սա ակնհայտ է, այ աղքատ ժողովրդին կառավարելը շատ հեշտ է։ Հանրապետական Գագիկ Մելիքյանը կարծում է, ընտրությունների օրը ապրիլի 2-ը չի փոխվի։ Կոնգրեսը ԺԿ Դաշինքն է առաջարկում ընտրություններն անցկացնել ապրիլի 9-ին, մասնակից կուսակցություններին ու դաշինքներին կոչ անելով համաձայնության գալ եւ առաջարկել իշխանությանը մեկ շաբաթով հետաձգել քվեարկությունը։ Ընտրության օրվա փոփոխությունը շատ լուրջ գործընթաց է, որ իր հետևից տանում է շատ այլ օրերի նախապես նշված փոփոխություն, որը կարծում եմ այլևս հնարավոր չի ուղղակի։
նույնիսկ ցանկության, լավագույն ցանկության դեպքում կարծում եմ, որ օրենսդրական շատ լուրջ խնդիրներ կառաջանան եւ օրենքի շատ կոպիտ խախտումներ կառաջանան։ Կոնգրեսը ԺԿԴ-շինքի պատգամավորի Թեկնածու Ավետիս Ավաքյանը կարծում է, ապրիլի 2-ին ընտրություններին մասնակցությունը կարող է ցածր լինել։ Այդ օրը նաեւ ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակի առաջին տարելիցն է։ Բնական է, որ բավական քանակությամբ մարդիկ իրենց որը կարոցելու են հենց այդ կարգի միջոցառումներին հարգանքի տուրքի մատուցելու եւ գերեզմաներ այցելելու միգուցե այլ միջոցառումներ լինեն։ Անկախ ընտրությունների արդյունքից շատ կարեւոր է, որպեսզի հնարավորինս շատ մարդ մասնակցի եւ արդյունքները լինեն հնարավորինս վստահելի եւ արժանահավատ մարդկանց համար։ Մարդիկ հավատում են արդյունքներին, որոնց մասնակից են եղել։ Նախ ասել, որ ապրիլի 2-ը ապրիլյան պատերազմի տարելիցն է, այդպես չէ։ Ուղղակի այդ օրերին պատերազմական գործողություններ Արցախում գնում էր եւ այդ օրերին մենք նույնպես զոհեր ունեցանք։ Ես ցավում եմ նորից, բայց սա նույնպես չի կարելի քաղաքականացնել։ Ընտրությունների օրը հետաձգելու առաջարկ ՀԱԿ-ը երկրորդ անգամ է անում։ Հունվարի վերջին ընդդիմադիրները հայտարարեցին, որ ապրիլի 2-ը նշանակվել է սահմանադրության խախտմամբ։ Նաև պահանջեցին հարգել ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակն ու քվեարկությունն անցկացնել ապրիլի վերջին։ Ազգային ժողովի ՀԱԿ խմբակցությունը խորհրդարանական ընտրությունների օրը փոխելու համար անգամ սահմանադրական դատարան դիմելու ստորագրահավաք նախաձեռնեց, բայց չհաջողեց, անհրաժեշտ թվով 27 պատգամավորների ստորագրություն չհավաքվեց։ Մինչև Քարոզարշավի սկիզբը Սերժ Սարգսյանն ասել էր, որ դեմ չէ ընտրությունների օրը 4-5 օրով տեղափոխելուն, եթե լինի բոլոր մասնակիցների համաձայնությունը։ Ազատության հետ զրույցում հանրապետական Գագիկ Մելիքյանն այսօր ասաց, նման հարց հանրապետականում արդեն չի քննարկվում, կոնգրեսը ԺԿԴ-շինքի առաջարկն է ուշացած որակեց։ Նման առաջարկություններ մենք արել ենք մի ամիս ավել առաջ։ Եվ որևէ քաղաքական ուժ, կարծես թե դրան չի արձագանքել։ Հիմա եթե քաղաքական ուժերից մեկը նման առաջարկություն է անում, պետք է էլի բոլորի համաձայնությունը լինի։ Հակառակ պարագայում կստանանք մի խառնաշփոթ իրավիճակ։ Բոլոր քաղաքական ուժերը քարոշչական գործընթացի մեջ են։ Կարծես թե մի շաբաթից արդեն վերջնական փուլ ենք մտնում մենք։ Դե եւ այս պահին նմանատիպ հայտարարություններով հանդես գալ, չեմ կարծում, որ տեղին է եւ ժամանակին։ Կարծում եմ, որ բավականին ուշացված առաջարկություն է։ Կան առումով, ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում, հատկապես որ դա բոլորի շուրթերին է, ապրիլի 2-ը հարմար է, հարմար չի եւ այլն։ Եվ եթե որոշումը կայացվի, այդ ինֆորմացիան հաստատ շատ մեծ արագությամբ կհասնի մեր ընտրողներին եւ վստահ եմ նաեւ կուրախացնի մեր ընտրողներին։ Ընտրությունների օրվա հարցը սահմանադրական դատարան հասցնելուն կողմային ընտրություններին մասնակցող մի շարք կուսակցությունների ներկայացուցիչներ, ՀԱԿ նախաձեռնությանը միացել էին նաեւ Ազատ դեմոկրատների ընտրական ցուցակը գլխավորող Խաչատուր Քոկոբելյանն ու Հրանտ Բագրատյանը։ Ազատ դեմոկրատների պատգամավորի Թեկնածու Անժելա Խաչատրյանի խոսքով իրենք քննարկել են կոնգրեսը ԺԿԴ-շինքի կոչը, եթե օրենսդրական խոչընդոտ չկա եւ ընտրությունների օրը հնարավոր է հետաձգել, կողմենք դրան ասաց։ Ընտրություններն ապրիլի 2-ին նշանակել է Համանդրության խախտում համարող համախմբում կուսակցության փոխնախագահ Էլինար Վարդանյանը նաև բացնամակով էր դիմել Սերժ Սարգսյանին, կոչ անելով չսկսել խախտումով։ Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի մամուլի խոսնակ Արեք Նազմանուկյանն ասաց, ընտրությունները հետաձգելու ՀԱԿ առաջարկը չեն քննարկել, բայց չի կարծում, որ դիրքորոշման փոփոխություն կա։ Ծառուկյան Դաշինքից Նաիրա Զոհրաբյանն ասաց, մեզ համար առաջնային հարց է ազատ արդար ընտրությունների անցկացումը, եթե կլինի կոնսենսուս, հավելեց, ընտրությունների օրը հետաձգելու խնդիր չեն տեսնում։ Ելքդաշինքից պատգամավորության Թեկնածու Ալեն Սիմոնյանը նկատեց, առաջարկը կքննարկեն ընտրությունները հետաձգելուն, ըստ էության դեմ չէր։ Դաշնակցության նախընտրական շտաբը ղեկավարող Աղվան Վարդանյանը մինչդեռ հայտարարեց, ընտրություններն արդեն վերջանում են, գոյություն ունի ժամանակացույց։ Ապրիլի 2-ի գլխավոր ընտրությունը պատերազմի եւ խաղաղության միջև է։ Այսպես կոնգրեսը ԺԿԴ-շինքը սկսեց հանրահավաքը Իջևանում, հավաքվածներին նախ ներկայացնելով խաղաղության իրենց ծրագիրը։ Եկել է պահը, որ մենք ասում ենք, պետք է այդ հաղթանակը ամրագրել, ամրացնել, պայմանագիր դարձնել միջազգային իրավունքի միջոցով, փաստաթուղթ ձևակերպել Ղարաբաղի համար եւ ուժեղացնել Հայաստանը, ուժեղացնել Ղարաբաղը։
որպեսզի մենք կարողանանք հետագա մեր մարտահրավերներին, պրոբլեմներին դիմանալ եւ ավելի ուժեղ լինել։ Մինսկի խմբի միջնորդությամբ 20 տարի բանակցված փաստաթուղթը, որով տարածքային զիջումների միջոցով կհաստատվի խաղաղություն, ի վերջո Հայաստանի իշխանությունը պետք է իրականություն դարձնի, իսկ եթե ի վիճակի չէ, պետք է հեռանա, ընտրողներին բացատրում էր Դաշինքի 5-րդ համար պատգամավոր Արամ Մանուկյանը։ Վայր հայրենասերներ, կենացով հայրենասերներ, Կիրովաբաթում չայ խմելու ցանկություն ունեցողներ, չեք կարող խնդիրը լուծել, ոչինչ, քաշվեք մի կողմ, կա քաղաքական ուժ, կոնգրես ՀՀԿ քաղաքական դաշինքը, որը ասում է, ես գալիս եմ Ղարաբաղի արժանապատիվ լուծման ծրագիրը իրականացնելու։ ՀԱԿ կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանն իր հերթին պնդեց, որ Հայաստանը տնտեսական զարգացման տեմպերով հետ է ընկել Ադրբեջանից։ Ներդրումների իշխող կուսակցության օրոք ավելի քան 1 միլիարդից իջել է մոտ 200 միլիոն դոլարի։ Ըստ Զուրաբյանի, պատճառն այն է, որ ոչ ոք չի ցանկանում ներդրում կատարել մի երկրում, որտեղ օրեցօր ծաղկում է կոռուպցիան և մեծանում է պատերազմի վտանգը։ Ամենտեղ կորուստներ ունենք։ Դուք երկիր եք զարգացրել, հիմա այս վարչապետը Եկել ասում եմ, ես ներդրումներ եմ բերելու։ Ինչի համատանք, որովհետև ավելի գեղեցիկ ես, քան նախորդ վարչապետը, գեղեցկության մրցույթ է, որ հավատանք։ Ժողովուրդ ջան, այս հեքիաթներին երբեք մի հավատացեք։ 18 տարի եթե մի կուսակցություն ցախողել է երկրի կառավարման գործը, այդ կուսակցությունը քշում են։ Ըստ կոնգրեսը ՀԺԿ Դաշինքի ներկայացուցչի անգամ հանրապետականն է խոստովանում իր կարգախոսով, որ երկրի կառավարման գործը ձախողել է։ Անվտանգություն եւ առաջընթաց։ Ժողովուրդ ջան, եթե 18 տարի հետո նորից անհրաժեշտություն է կարգախոսիդ մեջ, իշխող կուսակցության կարգախոսի մեջ դնել անվտանգություն բառը, նշանակում է դու արդեն ձախողել ես ամեն ինչ։ Դու ինքդ ընդունում ես, որ խնդիրը կապված է անվտանգության հետ։ Դաշինքի երկրորդ համար ՀԺԿ կուսակցության առաջնորդ Ստեփան Դեմիրճյանն անդրադարձավ ծրագրային մեկ այլ դրույթի, անդրաժեշտ է Հայաստանում հաստատել արդարություն։ Դա նշանակում է արդար ընդունություններ։ Այսօրվա վիճակը հետևանքը շարունակաբար կերծվող ընդունությունների իշխանության յուլացման։ Արդարության ծրագիրը նշանակում է ապահովել բոլորի համասարությունը օրենքի առաջ, վերացնել անպատժելիությունը, անպատժելիությունը խարխլում է մեր պետության հիմքերը։ Դա ենթադրում է նաև հետամուտ լինել թալանված միջոցները պետ բյուջե վերադարձնելու։ Կոնգրես ՀԺԿ Դաշինքը քննադատեց նաև իշխող կուսակցության նախաձեռնած սահմանադրական փոփոխություններից հետո ներդրված ռեյտինգային կամ տարածքային ընտրակարգը, որը ընտրությունը վերածել է արմունկային պայքարի։ Դանակով փոր են թափում, կրակում են, արդեն մասիսում դեպքերը լիքն են, արմավիրում դեպքերը լիքն են, մասիսում եղել է, աջապնյակում իրար ուտում են, իրար հոշորտում են, և դեռ այս ծաղիկներն ա, կտեսնեք դեռ ինչեր ա լինելու։ Այս ընտրական աննորմալ համակարգ, որ հանրապետական մտցրեց, իրանց գլխին ա շուտ գալու։ Գնա էլի լովացա։ Արմա, լավ է։
Hey!
իշկերը։ Իշկեր։ Ման դին իշկերը։ Հայաստանում առաջին անգամ եմ, շատ գոհ եմ, հոյակապ երկիր է։ Հատկապես սիրեցինք հրապարակը, շատ ենք այցելում։ Տեսել ենք Մայր Հայաստանը, եղել ենք Կասկադում։ Նովրուզը նշելու համար ընտրել ենք Հայաստանը, քանի որ շատ են գովել, խորհուրդ են տվել անպայման գալ։ Կասկադո ռաֆտիմ։ Զիադ նա յաշտիմ, ամուս ավալին յաշտիմ։ Առաջին անգամ եմ Հայաստանում, 3 գիշեր եմ եկել անձնական ավտոմեքենայով, եկել ենք տեսնելու Հայաստանը, շատ ենք լսել այս երկրի մասին։ Միայն թե ճանապարհներն են ահավոր, փոսերը շատ են, ավտոմեքենաս վնասեցի, խորհուրդ կտամ նրանց, ովքեր ցանկանում են օթանավով գալ։ Դժգոհ ենք, որ ամբողջ ճանապարհին զուգարաններ չկային, իսկ եթե կային, ապա ջուր չկար։ Առաջին օրն է այստեղ ենք, Նովրուզի հոտ չենք զգում։ Ի տարբերություն այստեղի, այլ երկրներում պատրաստվում են Նովրուզին զբոսաշրջիկներին դիմավորելուն։ Արմանստան զիատ սաբորը շախսի նաշոդամ։ Երկրորդ օրն է, որ այստեղ եմ, առայժմ լավ է, հիմնականում համերգների համար ենք եկել։ Հայաստանում գները մատչելի են, մի քիչ էլ նման է եվրոպական երկրի։ Միայն վատ է, որ իրանցի զբոսաշրջիկների համար տեղեկատվություն պարսկերենով շատ քիչ է, եւ իրանցին չգիտի, թե ինչ տեսարժան վայրեր կան, որ կարելի է այցելել։ Շատ հյուրընկալի երկիր է, ավտոստոպով եմ եկել, գները Իրանի ամեմատ մատչելի են։ Արդեն երրորդ անգամն եմ Հայաստանում, շատ սիրուն երկիր է, եկել ենք նոր տարին դիմավորելու այստեղ, քանի որ մեզ մոտիկ է, սահմանին էլ չեն նեղացնում։ Գնային առումով Իրանի հետ համեմատած գրեթե տարբերություն չկա, մյուս երկրներում համեմատաբար ավելի թանկ է։ Գներն այստեղ մատչելի են, մեկ անձի համար նախատեսում ենք մեկ շաբաթում ծախսել $700-800։ Հինգ տարի Հայաստանում եմ ապրում, ինձ համար շատ կարևոր էր, որ Իրանից դուրս գայի, այնտեղ չէի կարող աշխատել։ Այժմ հանգիստ երգում եմ, անգամ քաղաքական թեմաների մասին։ Ես գումար չեմ ուզում, բայց մարդիկ տալիս են։ Վերջին երկու օրերին կատաղի մարտեր են ծավալվել Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսի արևելյան արվարձաններում։ Իրադրությունը սրվել է Ջոբարթ հողամասում դիրքավորված զինյալների կողմից Կիրակի օրը ձեռնարկված անսպասելի հարձակումից հետո։ Արևմտյան աղբյուրների պնդմամբ իսլամիստ զինյալները Դամասկոսի կենտրոնական թաղամասերի ուղությամբ հարձակումն իրականացրել են նախապես կառուցված գաղտնի թունելների միջոցով։ Դամասկոսում Ռուսաստանի դեսպանատունը հաստատել է, որ փողոցային մարտերի ընթացքում տուժել է դիվանագիտական ներկայացությունը պատկանող շինությունը։ Պաշտոնական Դամասկոսը տեղեկացնում է, որ երկու շաբթի առավոտյան ձեռնարկված հակահարձակման արդյունքում կառավարական ուժերին հաջողվել է հետ բերել կիրակնորյա մարտերի ընթացքում կորցված դիրքերի մեծ մասը։ Մեծ Բրիտանիայի Եվրամիությունից դուրս գալու շուրջ բանակցությունները կմեկնարկեն մարտի 29-ին, այս մասին այսօր Բրյուսելում հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի մամուլի խոսնակ Մարգարիտիս Խինասաս։ We are ready to begin negotiations. Մենք պատրաստ ենք բանակցությունների մեկնարկին, այժմ սպասում ենք բրիտանական կառավարության պաշտոնական նամակին, մեր տեղեկություններով այն Բրյուսելում կլինի մարտի 29-ին, մեր կողմից բանակցությունների մեկնարկի համար ամեն ինչ պատրաստ է, հայտարարում է Եվրահանձնաժողովի խոսնակը։ Բրեքզիթի Մեծ Բրիտանիայի Եվրամիությունը լքելու գործընթացը սկսելու մասին որոշումը Միացյալ Թագավորության խորհրդարանը կայացրեց անցած շաբաթ։
Այսօր երեկոյան Փարիզում կայանալու է ապրիլի 23-ի նախագահական ընտրություններում առաջադրված 11 թեկնածուներից 5-ի առաջին հեռուստաբանավեճը։ Երեք շամանոց դեբատներին մասնակցելու են ընտրարշավի առաջատարները՝ կենտրոնամետ Էմանուել Մակրոնը, ազգայնական Մարին Լեպեն, ինչպես նաև նախկին վարչապետ Ֆրանսուա Ֆիոնը, սոցիալիստ թեկնածու Բենուա Ամոնը և կոմունիստների աջակցությունը վայելող Ժան-Լյուկ Մելանշոնը։ Հեռուստաբանավեճի շեմին անցկացված սոցիոլոգիական հարցման համաձայն Մակրոնի և Լեպենի վարկանիշերն առաջին անգամ հավասարվել են։ Ընտրությունների առաջին փուլում նրանց օգտին պատրաստ է քվեարկել ֆրանսիացի ընտրողների 26%-ական տոկոսը։ Եվրախորհրդարանի նախկին նախագահ Մարտին Շուլցը սեպտեմբերին կայանալիք Բունդեսթագի ընտրությունների ընթացքում պայքարելու է Դաշնային կանցլերի պաշտոնի համար։ Նման որոշում է կայացվել Գերմանիայի սոցիալ-դեմոկրատական կուսակցության արտահերթ համագումարի ընթացքում։ Բեռլինում կայացած համագումարի պատվիրակները Շուլցի առաջադրման մասին որոշումը միաձայն են ընդունել։ Wer für die Eltern oder für die Kinder da ist, wer sie Սա շատ հուզիչ պահ է բոլորիս համար։ Ես շնորհակալ եմ ձեր վստահության համար։ Կարծում եմ, որ դա կանցլերի պաշտոնը զբաղեցնելուն ուղված առաջին քայլերի արդյունքն է, հայտարարում է Շուլցը։ Unseres Handelns, ich möchte, dass der einzelne Mensch Respekt bekommt. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Նովրուզի իր ելույթում անդրադարձել է նաև Ղարաբաղի խնդրին, ավելի ճիշտ նրա ելույթի զգալի մասն է վերաբերել Ղարաբաղին։ Մեր արտաքին քաղաքականության և ընդհանրապես քաղաքականության հիմնական հարցը Ղարաբաղյան հակամարտության կարգավորումն է։ Ցավոք, այդ խնդրի լուծման լուրջ տեղաշարժ չկա։ Ona görə onlar düzgün nəticə çıxarmalıdırlar və bilməlidirlər ki, heç vaxt biz bu vəziyyətlə barışmayacağıq. Nəyin bahasına olursa olsun Ərazi bütövlüyümüzü bərpa edəcək. Ըստ Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքում տեղադրված հաղորդագրության ասել է Ալիևը եւ մեղադրել Հայաստանին։ Նրա խոսքերով առաջընթացի բացակայության պատճառը Հայաստանն է, որը խաղաղություն չի ցանկանում, այլ ցանկանում է պահպանել ստատուս քվոն, չի ցանկանում լքել գրավյալ տարածքները։ Դրա համար մենք միջազգային հանրությունը, միջնորդները պետք է ստիպենք նրանց, ուրիշ ճանապարհ չկա, ասել է նա շարունակելով։ Հայաստանը փորձում է բոյկոտել բանակցությունները։ Միջնորդները, ԵԱՀԿ, Մինսկի խմբի համանախագահ երկրները արդեն բաց հայտարարում են, որ մոտ ապագայում պետք է վերականգնվեն բովանդակային բանակցությունները։ Միաժամանակ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Ադրբեջանը ցանկացած գնով կվերականգնի իր տարածքային ամբողջականությունը։ Որքան Հայաստանը շուտ հասկանա, որ չի կարող պահել գրավյալ տարածքները, այնքան լավ իր համար։ Մենք չենք հաշտվի նման իրավիճակի հետ։ Մենք մեծացնում ենք մեր հզորությունը, մեծացնում ենք մեր ռազմական քաղաքական հզորությունը ամրապնդում միջազգային դիրքերը։ Aziz dostlar, gözəl bayram ərəfəsində hər bir Azərbaycan ailəsinə Ալիևը ըստեղության սպառնացել է Հայաստանին, ասելով, թե անցած տարվա ապրիլյան կռիվը կարճատև կռիվ էր և նրանք պետք է ճիշտ եզրակացության հանգեն և հասկանան, որ մենք ցանկացած գնով կվերականգնենք մեր տարածքային ամբողջականությունը։ Նրա խոսքերով, այսօր ադրբեջանական դրոշը ծածանվում է Լելե Թեփեյում և Աղդերում և այն կծածանվի նաև Շուշիում և Խանքենդիում։ Հիշեցնեմ, որ Հայաստանի ղեկավարների Ղարաբաղի հարցով վերջին հանդիպումները տեղի են ունեցել Նյու Յորքում և Մոսկվայում։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ անցած շաբաթավերջին հանդիպեց Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Նալբանդյանը ներկայացրել էր խնդրի կարգավորման գործընթացի ներկայիս իրավիճակը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը աջակցություն է հայտնել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների խնդիրը բացառապես խաղաղ ճանապարհով կարգավորելու ջանքերին։ Իսկ մարտի կեսերին Մոսկվայում կայացած Ռուսաստանի և Հայաստանի նախագահների հանդիպմանը Վլադիմիր Պուտինն ասել է, թե Ռուսաստանը շարունակում է Ղարաբաղյան խնդրի փոխընդունելի հանգուցալուծում գտնելուն ուղղված իր ջանքերը և Մինսկի խմբի շրջանակներում և Բաքվի և Երևանի հետ ուղիղ շփումներում։
Սերժ Սարգսյանը նշել էր, որ բանակցային գործընթացը շարունակելու համար անհրաժեշտ է պայմաններ ստեղծել։ Спасибо за приглашение, за теплые приёмы.